Սուրբ Հառաքելոց վանքն է։ Տավուշի մարզի Աճարկուտ գյուղից 2 կիլոմետր արևմուտք, կառուցվել է 13-րդ դարում։ Մեզնից ու թռչուններից բացի ոչ մի կենդանի շունչ չկա։ Իսկ սա Աճարկուտի դպրոցն է, պատկերը էականորեն չի տարբերվում։ Դպրոցը ջեռուցվում է վառարանով, տնօրենը շենքային պայմանների հետ կապված խնդիր չի տեսնում։ Իհարկե բավարարեն, այստեղ մրսելու հետ կապված խնդիր չկա։ Չունեմ ուրեմն 5-րդ դասարան, չունեմ 8 և 9-րդ դասարանները, իսկ ամենաշատ աշակերտ ունեցող դասարանը դա 4-րդ դասարանա, 4 աշակերտ, երրորդս 3 աշակերտ։ Չկա նաև գյուղատնտեսության հետ կապված խնդիր։ Հարցին, թե ինչպես, պատասխանում է, եթե գյուղատնտեսություն չկա, ինչ խնդիր։ Վառարանով ջերուցվող 12 աշակերտ ունեցող դպրոցում դեռ խորհրդային ժամանակներից օտար լեզուն ֆրանսերենն է։ Թեև դպրոցը մինչ օրս ֆրանսերեն իմացող շրջանավարտ չի տվել, պատին փակցված է Իֆելյան աշտարակի նկարը մթնոլորտ է փոխում։ Աղստևից ձախ օտար լեզուն ֆրանսերենն է, աջ անգլերենը։ Դպրոցում ֆրանսերենը սովորել նաև Էդուարդ Եգանյանը։ Ֆրանսերենի հանդեպ սեր աղստևից ձախ ինչու պայմանավոր։ Չեմ կարող ասել։ Էդ ավելի լավ է դպրոցի կոլեկտիվին հարցնեք։ Ձեր կոչեցյալ երևի չագերտավոր է ձեր ասած, որովհետև դա ընդամենը անունն է ֆրանսերեն։ Իտոգ իրականում ասում եմ, մենք ուսուցիչ նորմալ չենք ունեցել, անընդհատ կիսատ, պրատ, այդ դասերը այն սեզոնի կեսը չի եկել, ամուսնացել է կամ հիվանդացել է կամ տեղափոխվել է ու տենց շարունակ։ ԺՏՄ հիշում եմ, այդ սերն է, հետո լևտու է, ասետու է, տենց բաներ է, միշտ կանգնեք, իջ նստեք, մանր մունր։ Աճարկուտում ապրուստը հոգալու մի քանի տարբերակ կար, մեկը սինդրիկ հավաքելն էր, բայց այս տարի սինդրիկ հավաքելու ընթացքում գյուղացիներից մեկին հոշոտեց արջը, հիմա մարդիկ վախենում են սար բարձրանալ։ Հիմնական սինդրիկի աղբյուրը Իջևանի շուկայի դա եղել է մեր ձորերը, մեր սարերը։ Ոչ միայն մենք սինդրիկն ենք սիրում որպես բույս, որպես ձելիկատես, այլ մեզ համար դա հետաքրքիր է մեր սար ու ձորերը մանգալը, մեր սառը աղբյուրներից մի բաժակ ջուր խմելը, նաև այդ աղբյուրների մոտ մի կտոր հաց ուտել ու մեր տնական օղին վայելելը։ Դա մեր համար շատ ոնց որ թանկ բան է։ Մյուս տարբերակը երկար ժամանակ անտառահատումն էր, դա էլ չկա։ Սա անտառտնտեսություն է եղել, ի սկզբան է ստեղծված սրանից 100 տարի առաջ, փայտ կտրելը, անտառը հատելն արգելվել, իսկ ես վերջերս ընդհանրապես շատ բարդ է անտառ հատելու գործը, հենց որ մարդիկ մնացել են անգործ, դա եղել է մեր հիմնական միջոցը ապրելու այս գյուղացիների։ Ես բան չունեմ ասելու, որ անտառը պաշտպանել է պետք, դա հաստատ է, բայց որ մարդկանց գործը պետք, որ իրանց ընտանիքները պահեն, դա էլ է հաստատ։ Եթե դու արգելել ես անտառը կտրելը, պետք է ինչ-որ ալտերնատիվ լինի, որ այդ մարդը աշխատի, իր երեխու հացի փողը առնի, եթե դա չլինի, ինքը բնականաբար լքելու է բնակավայրը, հնարավոր է հանրապետությունը։ Ինքը Էդուարդը ուղևորափոխադրումներով էր վաստակում, բայց Տավուշ Բելգրադ երթուղին էլ չի գործում, միտեղ կռիվ է, միտեղ կռվի մշտական վտանգ։ Այսօր ոչ մեկը չի ուզում ընտանիքը թողի, կին երեխուն թողի, գնա թեկուս կռվի ռեգիոն աշխատելու։ Քո տունը այսօր վտանգի մեջ է, ոչ մեկը չի ուզում իրա տունը թողի ու գնա ինչ-որ ուրիշ տեղ։ Կարանք մենք 50 մետր բարձրանանք ու հին ադրբեջանական գյուղը դիմացին, ես ցույց տամ ուղի գծով, տա 2.5 կիլոմետր, որը որ պատրաստվում են հանձնել։ Իսկ այն հիմնական ճանապարհը, որը նաև ապահովում է խոսքի, եթե հանկարծ հանձնվի հիմնական կամուրջը, մեր ճամփից դա մոտավորապես 10 մետր հեռու է ադրբեջանական սահմանը։ Էդուարդ Եգանյանին հուզող այլ խնդիրներ էլ կան, օրինակ ինչու 30-նանց տղամարդիկ չեն ամուսնանում։ Դա ես դրա պատասխանը չունեմ, բայց ֆակտ է, որ ամուրի տղամարդիկ շատ են այսօր, չեմ հասկանում։ Ինչի՞։ Չգիտեմ, Կողքի գյուղում ասում եմ, կա 35-40 ամուսնալու ենթակա երիտասարդներ, որոնք չեն զգտում ընտանիք կազմեն։ Մենք ոնց ենք փսակվել, սիրարվել ենք, դուժ ամուսնացել ենք, բերել ենք տուն։ Իրեք աղջիկ ունեմ, պսակված եմ, չգիտեմ, առայժմ չգիտեմ դրա, աղջիկները վրոձի պսակված եմ, նորմալ է։ Ֆրանկոֆոն Աճարկուտն իր փոքր ուրախություններն ունի, որը չեն խլի ոչ գործազրկությունը, ոչ վտանգավոր դիրքը, ոչ ամուրի տղամարդկանց խնդիրը։ Կամ մենք վարդևորը սիրում ենք տոնելը, շատ նենց ճոխ ձևով, ու եթե վարդևորը որին գնանք ոսկե պար, ազատպես հետ կան պայման կտնենք։ Մեր մոտ դա պտի, նու չգիտեմ, քո սեփականն էլի, որ կայնաս, զբաղացնես այդ բեսետքան, ուրիշ տարբերակ չկա։